Ողբերգական մահով մահացած հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի էջում պարբերաբար հայտնվում են գրառումներ։ Ժամեր առաջ էլ փոխվել է նրա Facebook-յան էջի գլխավոր լուսանկարը։ Մեկնաբանությունների դաշտում հետևորդներից մեկը գրել է. «Կներեք էլի, ով ա մտնում իր էջը»։ Ինչինի պատասխան Արմինե Ճաղարյանի հենց անձնական էջով էլ պատասխանել են տվյալ հարցին։ «Մայրը, ստիպված եմ. Սխալ բաներ են հրապարակում. Նյութեր եմ հավաքում դոկումենտալ ֆիլմի համար. Արմինեի համարը ակտիվ է. Կարծում եմ Արմինեն այդպես կցանկանար. Հետո կփակեմ էջը»», գրել է վերջինիս մայրիկը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։